Ամենայն խիստ կարանտինի պայմաններում հիվանդանոցները բեռնաթափելու համար պլանային վիրահատությունները հետաձգվել են, սակայն կան դեպքեր, երբ դա անհնար է, օրինակ ծննդաբերությունները understand why there's all main class կանում ենք թե ինչու են անվտանգության այսպիսի միջոցների դիմում բժիշկները եւ ցուխույրները նույնպես հիվանդանում են եւ նրանց վտանգի ընդհարկելը արդարացի չէ սակայն մեզ համար սա ainkan կարևոր իրադարձությունը ուստի շատ դժվար է հավասարակշբրել մարդկանց անվտանգությունը եւ մեր հույները Սոոንያ Մենոնի եւ Ջեյսոն Շելերի առաջին երեկոն ծնվելու է մի քանի շաբաթից Ամերիկան շատ զույքերի պես նրանք որոշել էին որ երեխայի ծնվելիս միասին են լինելու սակայն համավալակի պատճառով Նյու Յորքի հիվանդանոցները մեկը մյուսի հետևից սկսեցին արկելեն ծննդասենյակում զուգընկերոջ ներկայգտնվելը ես նույնիսկ չգիտեմ ինչպես բառերով արտահայտեմ թե որքան եւ ինչու է ինձ համար կարևոր ներկայգտնվել երեխայի, ծնվել երեխայի ծնվելու պահին Մայերցյան թեմայով նվիրված Facebook-յան խմբերը կիսում են իրենց մտահոգությունները եւ փորձերը՝ տարածելով տանային ճանաչելիությունների մասին տեսա-բլոգներ եւ հոդվածներ։ Մի քանի օրվա ընթացքում կանանց բարձրացրած հարցը մեծ թափ ստացավ։ Համացածում մեկնարկեց ստորագրահավաք, որին միացան հարյուր հազարավոր նյու յորքցիներ։ Ի պատասխան հանգապետ Andrew Cuomo-ն հայանարցակեց, որը ույլի է տալիս մեկ ուղեկցող անձի ներկայություն։ Նյու յորքի ապագա մայերը թեթևացած շունչ քաշեցին։ Սակայն բոլոր ցանողները պետք է խստորեն պահպանեն ընդհացակարգը։ Հիվանդանոց ընդունվելիս նրանք պետք է COVID-19-ի թեստավորում անցնեն եւ մինչեւ ցննդաբերության ողմ ամեն 12 ժամը մեկ ստուգվեն, եթե շուկ ընկեր առողջ է, նրանց ցույլ կտան ներգաղտնվել։ Պես ասացին, որ եթե Սոնիայի թեստը դրական լինի, ցննդաբերելու ծան միջապես հետո երեխային կ առանձնացնեն, որպեսզի կարողանան հոգալ երեխայի մասին եւ պաշտպանել նրան վարակվելուց։ Հղի կանայք այժմ ռիսկի խմբում են։ Կալիֆոռնիայի համասրանը նոր հետազոտություն է սկսել COVID-19-ով վարակված աղի կանանց վերաբերյալ, որոնց դեպքերը հասնում են 100-ների։ Սա միանգամայն նոր վիրուս է եւ որեւէ դիտական հrapարակում չկա հղի կանաց եւ նորածինների վրա վիրուսի ազդեցության մասին։ Ռինելի համար անորոշության եւ տագնապի այս օրերին բժիշկները խորհուրդ են տալիս նրանց, ովքեր նոր են ծնագրում համալրել ընտանիքը վորոժ ժամանակով եթա ձգել իրենց ծրագրերը Ամերիկայի Զայն Վաշինգտոն